Riverside-ի շրջանում իրականացվել է մասշտաբային հատուկ գործողություն, իրավապահները հայտնաբերել են ավելի քան 500 կասկածյալի։ Նրանք կապված են մանկական սեռական բնույթի նյութերի տարածման հետ։ 1 տարի տևած հետախուզությունը ավարտվել է արդյունավետ։ Ձերբակալվել է 42 մարդ, իրականացվել է 46 տնային խուզարկություն։ Գործողությունը թիրախավորել է ամենավտանգավոր հանցագործներին, նրանց թվում են եղել նաև գրանցված սեռական հանցագործներ։ Կալանավորվածների շարքում կան տարբեր մասնագիտությունների տերմարդիկ, այդ թվում մանկական հոգեբան եւ բժիշկ։ Ձերբակալվել են նաև կառավարության պաշտոնյա եւ տեխնիկական տնօրեն։ Ձերբակալվածների մեծ մասը 21-ից 62 տարեկան տղամարդիկ են։ Գործողությանը մասնակցել են մի շարք գերատեսչություններ, իրավապահները շարունակում են աշխատանքը, գործը դեռ նախաքննական փուլում է։ Այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու վայրկյաններ անց։ Թրամփը Չինաստանում է, ինչ կորոշեն աշխարհի երկու հզորագույն պետությունները։ Ծանր մուրճ էպիկական զայրույթի փոխարեն Պենտագոնը նոր պատերազմի է նախապատրաստվում։ Կարանտինի հանելուկը, որտեղ պետք է մեկուսանան հանտավիրուսով վարակվածները։ Այսօր նոր ղեկավար ունի, ով է Դեյվիդ Վենչուրելլան։ Փասադենայի յուրահատուկ հրշեջները ինչպես են հայծերը կանխում կործանարար հրդեհները։ Եվ թողարկման երկրորդ մասում որքանով է վտանգավոր համացանցը դեռահասների համար։ Բարև ձեզ, ես Լենա Կարապետյանն եմ, դուք միացել եք Glendale News-ին, եթե ուզում եք աջակցել մեզ, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ իհարկե անպայման լայքեք տեսանյութը, իսկ հիմա անցնենք օրվա թեմաներին։ Թրամփը ժամանել է Պեկին, հանդիպել է Չինաստանի նախագահի հետ։ Օրակարգում են առևտուրը, Թայվանը եւ միջուկային զենքը։ Այցը տեղի է ունենում պատերազմի եւ գնաճի պայմաններում։ ԱՄՆ-ն ցանկանում է լուծել առևտրային տարաձայնությունները, կողմերը կարող են հիմնել հատուկ առևտրի խորհուրդ։ Թրամփը առաջարկել է նաև եռակողմ միջուկային պայմանագիր, այն պետք է ներառի ԱՄՆ-ն, Չինաստանը եւ Ռուսաստանը։ Չինաստանը մինչև այժմ զգուշավոր է եղել, այժմ նրանք ունեն մոտ 600 միջուկային մարտագլխիկ։ Թրամփը ցանկանում է սահմանափակել զինանոցները։ Նա հույս ունի նաև բացել Չինաստանը ամերիկյան ընկերությունների համար։ Թրամփի հետ են Մասկը եւ ամերիկացի այլ գործարարներ։ Հանդիպումը կարող է ամրապնդել Չինաստանի դիրքերը, Թայվանի հարցը մնում է գլխավոր կարմիր գիծը։ Չինաստանը դեմ է Թայվանին զենքի վաճառքին։ Թրամփը քննարկելու է 11 միլիարդ դոլարի զինամթերքի փաթեթը, սակայն նա ցուցաբերում է անորոշություն Թայվանի նկատմամբ։ Պեկինը պնդում է, որ սա մեծ ռիսկ է, Թրամփը սակայն լավատես է հանդիպման հարցում։ Լավատեսություն չկա Իրանի հարցում, հրադադարը կարող է ավարտվել ամեն պահի, զգուշացնում են վերլուծաբանները, իսկ Պենտագոնը ծրագրում է նոր գործողություններ, այն կարող է ստանալ ծանր մուրճ անվանումը։ Դա տեխնիկապես թույլ կտա վերանայել պատերազմի իրավական ժամկետները, օրենքով թույլատրված 60 օրվա հաշվարկը սկսելով նոր ռազմագործողություններ, այսինքն Թրամփը կկարողանա նորից պատերազմ սկսել առանց կոնգրեսի թույլտվության։ Նախկին էպիկական զայրույթ գործողությունը պաշտոնապես համարվում է ավարտված, սակայն խաղաղ կարգավորման շանսերը շատ փոքր են։ Թրամփի խոսքով հրադադարը պահպանելու ընդամենը 1% հնարավորություն կա։ ԱՄՆ-ն մեծացրել է իր ռազմական ներկայությունը տարածաշրջանում, Թրամփը հանդիպել է գեներալների հետ ռազմավարություն քննարկելու համար։ Չեն բացառում նախորդի համեմատ ավելի մեծ հարվածները Իրանին։ Զինվորականները վստահեցնում են, որ ԱՄՆ-ի զինված ուժերը այսօր ավելի պատրաստված են, քան փետրվարին։ Որտեղ են իրենց կարանտինը անցկացնում հանտավիրուսով վարակված զբոսաշրջային նավից վերադարձած ամերիկացիները։ Թեման փորձագետների միջև վեճերի տեղիք է տվել։ Ոմանք պնդում են, որ տնային կարանտինը մեծ ռիսկեր է պարունակում եւ պետք է իշխանությունները կոշտ կարանտին սահմանեն, կասկածի ենթակա անձանց մեկուսացնելով հատուկ կենտրոններում։ Մյուսները կողմ են մարդասիրական մոտեցմանը։ ԱՄՆ-ի հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնները փորձում են հավասարակշռել ռիսկերն ու մարդասիրությունը։ 18 ուղևոր գտնվում են հատուկ կենտրոններում, նրանք տեղակայված են Օմահայում եւ Ատլանտայում։ Մեկ ուղևորի մոտ եղել է թեթև ախտանիշներ, սակայն բոլորի թեստերը եղել են բացասական։ Ինֆեկցիոն հիվանդությունների մասնագետները համաձայն չեն տնային մեկուսացման հետ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւս խորհուրդ է տալիս մեկուսացում ընտանիքից։ Հակառակ այս զգուշացումներին ԱՄՆ-ի մի շարք նահանգներում 7 ուղևոր կարանտինն անցկացնում է տանը։ Նրանք մշտապես կապի մեջ են բժիշկների հետ։ Կարանտինի վերաբերյալ որոշումները կարող են փոխվել առաջիկայում։ Մասնագետները վտանգը անցած չեն համարում, վիրուսի գաղտնի շրջանը տևում է 42 օր։
Նոր մանրամասներ են հայտնի դարձել Դենվերի օդանավակայանի թռիչքուղում մահացու վրաերթի մասին։ Վրաերթի ենթարկված անձը 41-ամյա տղամարդ է։ Ըստ պաշտոնական վարկածին նա ինքնասպանություն է գործել։ Տեսախցիկները ֆիքսել են, որ նա հաղթահարել է 8 ոտնաչափ բարձրությամբ ցանկապատը եւ մտել թռիչքուղի։ Օդանավակայանի ղեկավարը մանրամասներ է հայտնել։ Ըստ այդմ ցանկապատը հաղթահարելու համար անհրաժեշտ է եղել 15 վայրկյան։ Ցանկապատը անցնելուց մինչև հարվածի պահը տևել է ընդամենը 2 րոպե։ Աշխատակիցները չեն կարողացել կանխել ողբերգությունը։ Օպերատորը ցանկապատի հարևանությամբ նախապես տեսել էր միայն եղնիկների հոտ։ Տղամարդը նախկինում եւս պարբերաբար հայտնվել էր իրավապահների ուշադրության կենտրոնում գողությունների, ուրիշի տարածք ապօրինի մուտք գործելու դեպքերի համար։ Մթերային ապրանքների գների աճը ԱՄՆ-ում հասել է չտեսնված չափերի։ Աշխատանքի վիճակագրության բյուրոյի տվյալներով ամերիկացիները ապրիլին վճարել են ռեկորդային ավելի շատ 2023-ից ի վեր։ Թարմ բանջարեղենի գները տարեկան կտրվածքով աճել են 44%-ով, հացի եւ կաթի գները ավելացել են համապատասխանաբար 8 եւ 5%-ով։ Սուրճը տարվա ընթացքում թանկացել է 22%-ով։ Գնաճի 40%-ն ապահովել են էներգակիրները։ Տնտեսական վիճակը ծանր է հատկապես ցածր եկամուտ ունեցողների համար, գնաճը 3,8% է, իսկ աշխատավարձերի աճը ընդամենը 3,6%։ Ամերիկայի բանկի տվյալներով ցածր եկամուտ ունեցող ընտանիքները արդեն ստիպված են կրճատել ծախսերը։ Նյու Յորքի դաշնային պահուստային բանկի հետազոտությունները հաստատել են Ամերիկայի ներսում խորացող անհավասարությունը։ Խոշոր ընկերություններից շատերը շարունակում են արագ տեմպերով հարստանալ, իսկ փոքր բիզնեսն ու միջինից ցածր եկամուտ ունեցող սպառողները արդեն հայտնվել են լուրջ դժվարությունների առաջ։ Թրամփին չեն հետաքրքրում ամերիկացիների ֆինանսական խնդիրները։ Նա հերթական անգամ հանրությանը զարմացրել է իր անկեղծությամբ, հայտարարելով, թե Իրանի հետ բանակցություններում տնտեսությունը չի հուզում իրեն։ Այդ մասին չեմ մտածում անգամ մի քիչ, նշել է նա։ Թրամփի խոսքով միակ կարևոր բանը Իրանի միջուկային զենք չունենալն է։ Նա համարում է, որ յուրաքանչյուր ամերիկացի հասկանում է այս իրողությունը։ Այնինչ Իրանի հետ հակամարտությունը լուրջ ազդել է ԱՄՆ-ի տնտեսության վրա, Հորմուզի նեղուցի փակումը հանգեցրել է վառելիքի գների ռեկորդային աճի։ Բենզինի միջին գինը հասել է $4.50, ըստ աշխատանքի վիճակագրության բյուրոյի ապրիլին գնաճը կազմել է 3,8%, էներգակիրների գինը մեծացրել է սպառողական ծախսերը։ Դեմոկրատները սուր քննադատել են Թրամփի այս հայտարարությունը, հարցումների համաձայն ամերիկացիների 70%-ը դժգոհ են նախագահի տնտեսական քաղաքականությունից։ Ընտրողները բացասական են գնահատում նաև Իրանի հարցով նրա գործողությունները։ Այս նոր ղեկավար ունի, այդ պաշտոնում ընտրվել է Դեյվիդ Վենչուրելան։ Նա երկար տարիներ աշխատել է գործակալությունում, նախկինում ղեկավարել է ապահով համայնքներ ծրագիրը։ Այն հետապնդում է անօրինական ներգաղթյալներին։ Վենչուրելան աշխատել է նաև Geo Group ընկերությունում։ Այն զբաղվում է մասնավոր բանտերի շահագործմամբ։ Նոր ղեկավարի անցյալը հակասական է, Geo Group-ը ունի $1 միլիարդ պայմանագիր ICE հետ։ ICE նախկին ղեկավարի կառավարման շրջանը եղել է չափազանց բուռն, իրականացվել են զանգվածային արշավներ մի շարք քաղաքներում, Լոս Անջելեսի, Մինեապոլիսի եւ Չիկագոյի դեպքերը մեծ աղմուկ են բարձրացրել։ Մինեապոլիսում դաշնային սպաները կրակել եւ սպանել են ԱՄՆ 2 քաղաքացիների։ Ղեկավարը փոխվել է, սակայն ԱՄՆ նախագահի ծրագրերը եւ մոտեցումները անփոփոխ են։ Թրամփը խոստացել է շարունակել զանգվածային արտաքսումները։ ICE նոր ղեկավարը կդառնա այս քաղաքականության գլխավոր իրագործողը եւ պատասխանատուն այս փուլում։ FBI տնօրենն ու սենատորը միմյանց հրապարակավ մեղադրել են հարբեցողության մեջ ու կոչարել ալկոհոլի թեստ հանձնել։ Քաշ Փաթելի եւ Վան Հոլենի թեժ բանավեճը կայացել է սենատում լսումների ժամանակ։ Սենատորը հիշեցրել է Փաթելին հարբեցողության վերաբերյալ լուրերի մասին։ FBI տնօրենը կտրականապես հերքել է դրանք եւ սենատորին անվանել է միակը, որը խմում է հարկատուների հաշվին։ Նա սենատորին մեղադրել է Էլ Սալվադորում $7,000 կոկտեյլներ խմելու մեջ։ Սենատորի խոսնակը հերքել է ծախսերի վերաբերյալ պնդումները։ Փաթելը նախկինում հայց էր ներկայացրել լրատվամիջոցների դեմ, նա պահանջում է $250 միլիոն զրպարտության համար։ Իսկ սենատում վեճը ավարտվել է ինքնատիպ առաջարկով։ FBI տնօրենն ու սենատորը համաձայնել են միասին անցնել ալկոհոլային աուդիտ։ Ամերիկյան դպրոցներում հեղափոխություն է հասունանում ընդդեմ iReady-ի։ Աշակերտները, ծնողները եւ ուսուցիչները հոգնել են այս ծրագրից։ Այն Լոս Անջելեսի ուսումնական հաստատություններում մեծ տարածում ունի։ Առաջարկվում է մուլտֆիլմեր եւ դանդաղ հնչող տեքստեր։
Լոս Անջելեսի Միչել Տորեն նատարական դպրոցի 140 ընտանիք արդեն հրաժարվել են ծրագրից։ Ինչու է նրանց հարկավոր iPad մաթեմատիկա սովորելու համար իրենց մոտեցումն այդպես է հիմնավորել ծնողներից մեկը։ Ուսուցիչներից շատերը եւս բողոքում են, նրանք ստիպված են հետևել սարքերին, այլ ոչ թե դասավանդել։ Ուսուցիչները նշում են, այն խլում է աշակերտների հետ կապ հաստատելու ժամանակը։ iReady-ի դեմ ծնողների պայքարը դառնում է համաամերիկյան։ Թվային կրթության հանդեպ վստահությունը Լոս Անջելեսում կտրուկ նվազել է։ Աշնանը սպասվող աուդիտի արդյունքները կարող են փոխել դպրոցական ծրագիրը։ Նոր մանրամասներ են ի հայտ եկել հաքերային հարձակման զոհ դարձած Canvas հարթակի մասին։ Հարթակի կառավարող ընկերությունը գործարք է կնքել հաքերների հետ։ Նրանք համաձայնել են ջնջել գողացված տվյալները։ Սա փրկել է 275 միլիոն մարդու տվյալներ։ Գործարքի մանրամասները մնում են գաղտնի, հայտնի չէ, արդյոք վճարում եղել է։ Գողացվել էին ուսանողների նույնականացման համարներն ու էլեկտրոնային հասցեները, գաղտնաբառերը եւ ֆինանսական տվյալները չեն վնասվել։ Ընկերությունում ստացել են ջնջված թվային հավաստումները, սակայն խոստովանում են 100%-անոց վստահություն չկա, որ հաքերները տվյալները իսկապես ջնջել են։ Հարձակումը առաջացրել էր մեծ խուճապ, ուսանողները քննաշրջանի կեսին զրկվել են հարթակից, քանի որ հենց Canvas-ն է կառավարում գնահատականներն ու դասընթացների նյութերը։ Բուհերը հաճախ անցկացնում են քննությունները հենց այս համակարգով, այն կրկին գործում է բնականոն հունով, սակայն վստահությունը տեխնոլոգիաների հանդեպ մնում է կասկածի տակ։ Այժմ եկեք տեղափոխվենք մեր Facebook-յան էջ, որտեղ ունենք հրապարակումներ, որոնք վստահ եմ կհետաքրքրեն ձեզ։ Օստին քաղաքը կվճարի 35 միլիոն դոլար սխալ մեղադրանքի համար, սա վերջակետ կդնի 1991 թվականի սարսափելի դեպքերին։ 4 տղամարդ սխալմամբ մեղադրվել էին յոգուրտի խանութում սպանությունների մեջ եւ ծանր պատիժների դատապարտվել։ Պարզվել է, որ իրական մեղավորը մահացել էր 1999 թվականին, 25 տարի անց 2026-ին դատավորը նրանց անմեղ է ճանաչել։ 1991 թվականին 4 դեռահաս աղջիկներ սպանվել էին խանութում, քննիչները երկար տարիներ հետապնդել էին կեղծ հետքեր։ 4 երիտասարդներ ձերբակալվել էին 1999 թվականին։ Նրանց խոստովանությունները եղել էին ոստիկանական ճնշումների հետևանքով։ 2025 թվականին գիտական նոր փորձաքննությունը բացահայտել է իրական մարդասպանին։ Նա ինքնասպան էր եղել 1999 թվականին։ 35 միլիոն դոլարի վճարումը դեռ պետք է հաստատի քաղաքային խորհուրդը։ Չինաստանի էլեկտրոմոբիլները գրավել են համաշխարհային շուկայի 2/3-ը, Միացյալ Նահանգներում, սակայն դրանք դեռ հասանելի չեն։ Ամերիկացիներին գրավում են չինական մատչելի եւ նորարար մեքենաները, օրինակ BYD ընկերության մոդելներից մեկը արժե $20,000։ Ամերիկացիների 38%-ը պատրաստ է գնել չինական մեքենա, հատկապես վառելիքի թանկացումն է ավելացրել այս հետաքրքրությունը, սակայն ԱՄՆ-ն սահմանել է 100%-անոց մաքսատուրք։ Նաեւ դրա շնորհիվ ամերիկյան Տեսլան ներքին շուկայում դեռ կարողանում է պահպանել իր դիրքերը, սակայն նա նույնպես արդեն զգում է չինական մրցակցության ճնշումը։ 600 այծեր անսպասելի դարձել են Փասադենայի հերոսները։ Նրանք գերազանցել են բոլոր սպասելիքները։ Այծերի հոտը Փասադենայի տարածքում մաքրել է չոր խոտը։ Նրանք 100 ակր հողատարածքը մաքրել են շատ արագ։ Քաղաքը նրանց վարձել էր հրդեհի վտանգը նվազեցնելու համար։ Այծերը կատարել են իրենց աշխատանքը նախատեսվածից արագ։ Ծրագիրը պետք է տևեր 6 շաբաթ, սակայն այծերը հասցրել են ամեն ինչ 4 շաբաթում։ Նրանք տեղափոխվել են ցանկապատված տարածքներով, հերթով մաքրելով հողը։ Նախաձեռնության հեղինակները համագործակցել են Փասադենայի իշխանությունների հետ։ Քաղաքը մտադիր է շարունակել այս գործելակերպը ապագայում եւս բնական միջոցներով նվազեցնելով ապագա հրդեհների ռիսկը։ Այսքանը օրվա անցուդարձից թողարկման երկրորդ մասում Անու Հարությունյանը այսօրվա ամենակննարկվող թեմաներից մեկին է անդրադառնալու։ Որքանով է վնաս համացանցը դեռահասներին, համացանցի մուտքի սահմանափակումը ավելի շատ կօգնի, թե կվնասի դեռահասներին։ Այս հարցում ինչ դիրքորոշում ունեն ԱՄՆ նահանգները։ Մի խոսքով, սա թեմա է, որը հաստատ քննարկվում է գրեթե բոլոր ընտանիքներում։ Բարև ձեզ։ Ընդամենը 15 տարի առաջ համացանցը հիմնականում համակարգչի միջոցով էր հասանելի, իսկ այսօր այն բառացիորեն տեղափոխվել է դեռահասների գրպանները։ Սմարթֆոնները, TikTok-ը, Instagram-ը եւ YouTube-ը դարձել են միլիոնավոր երեխաների առօրյայի գլխավոր մասը։ Այն հնարավորությունից սպառնում է դառնալ կախվածություն ու չարիք։ Եվ այսօր աշխարհն փորձում է պայքարել նրա դեմ։ Նույն ոգևորությամբ ինչպես պայքարում է, ասենք, թմրամիջոցների կամ խաղամոլության դեմ։
Վիճակագրությունը իսկապես տպավորիչ է։ Pew Research Center-ի տվյալներով ամերիկացի դեռահասների մոտ 46%-ը խոստովանում է, որ համացանցում է գրեթե անընդհատ։ 2014 թվականին այդ ցուցանիշը կազմում էր ընդամենը 24%։ Ամենաշատ օգտագործվող հարթակներն այսօր YouTube-ն ու TikTok-ն են։ Միջին հաշվով դեռահասները օրական ավելի քան 7 ժամ են անցկացնում էկրանների առջև, չհաշված դպրոցական առաջադրանքներ եւ ուսումնական աշխատանքները։ Եթե կարծում եք, թե համացանցից օգտվողների շարքում առաջատարի եվրոպացիներն են, ապա հիմա կզարմանաք։ Ըստ UNICEF-ի հրապարակումների, սոցիալական ցանցերից ամենաակտիվ օգտվողների թվում են Հարավային Կորեան, Միացյալ Արաբական Էմիրությունները, Բրազիլիան, Ֆիլիպիններն ու Սաուդյան Արաբիան, իսկ համեմատաբար ցածր ցուցանիշներ ունեն Ճապոնիան, Գերմանիան, Ֆրանսիան, Նորվեգիան եւ Նիդերլանդները։ Թվային ակտիվության այս տարբերությունները պատահական չեն։ Օրինակ, Հարավային Կորեայում եւ Ֆիլիպիններում դեռահասները օրական ավելի քան 8 ժամ են անցկացնում առցանց հարթակներում, իսկ Եվրոպայի որոշ երկրներում այդ ցուցանիշը գրեթե կրկնակի ցածր է։ Մասնագետները նշում են, որ տարբերությունը պայմանավորված է ոչ միայն տեխնոլոգիաների հասանելիությամբ, այլ նաեւ կրթական համակարգերով, ընտանեկան վերահսկողությամբ եւ պետության սահմանած կանոններով։ Բայց արդյոք համացանցն իսկապես վնասում է դեռահասներին։ Ամերիկյան հոգեբանական ասոցիացիայի աջակցությամբ կատարված լայնածավալ հետազոտությունը վերլուծել է ավելի քան 290,000 երեխաների տվյալներ։ Գիտնականները կապ են հայտնաբերել երկարատև էկրանային օգտագործման, դեպրեսիայի, անհանգստության եւ քնի խանգարումների միջև։ Սակայն նրանք նաև զգուշացնում են, որ պատճառահետևանքային կապը դեռ ամբողջությամբ ապացուցված չէ։ Առանձնահատուկ քննադատության են արժանանում սոցիալական ցանցերի ալգորիթմները։ Քննադատների կարծիքով դրանք հատուկ նախագծված են օգտատերերին հարթակում հնարավորինս երկար պահելու համար։ Անվերջ տեսանյութերի հոսքը, ծանուցումները եւ հավանումների համակարգը կարող են կախվածություն ձևավորել դեռահասների մոտ։ Միևնույն ժամանակ որոշ մասնագետներ նշում են, որ համացանցը նաեւ կրթական, սոցիալական եւ նույնիսկ հոգեբանական աջակցության կարևոր գործիք է դարձել միլիոնավոր երեխաների համար։ Այս մտահոգությունները վաղուց արդեն տեղափոխվել են դատարաններ։ 2023 թվականին ԱՄՆ ավելի քան 30 նահանգների գլխավոր դատախազներ դատական հայց ներկայացրին Մետայի դեմ։ Նրանք մեղադրում էին Instagram-ին եւ Facebook-ին դեռահասների մոտ կախվածություն առաջացնող մեխանիզմներ կիրառելու մեջ։ Իսկ 2026 թվականին Լոս Անջելեսի դատարանը Մետային եւ YouTube-ին պարտավորեցրեց վճարել երեխաներին վնաս պատճառելու գործով աննախադեպ դատավարությունից հետո։ Տեխնոլոգիական հսկաների նկատմամբ ճնշումը շարունակում է աճել ամբողջ աշխարհում։ Նյու Մեքսիկոյի դատարանում Մետային մեղադրեցին երեխաների հոգեկան առողջությանը վնաս հասցնելու եւ սեռական շահագործման դեպքերի մասին տեղեկությունները թաքցնելու մեջ։ Ընկերությունները սակայն հերքում են մեղադրանքները, հայտարարելով, որ ներդրել են ծնողական վերահսկողության գործիքներ, տարիքային ստուգումներ եւ անվտանգային նոր համակարգեր, բայց հանրային դժգոհությունը շարունակում է մեծանալ։ Այսօր արդեն բազմաթիվ երկրներ անցնում են խիստ սահմանափակումների։ Ավստրալիան աշխարհում առաջին երկիրն է, որը մինչև 16 տարեկանների համար արգելեց սոցիալական ցանցերի օգտագործումը։ Ֆրանսիան ցանկանում է արգելել մուտքը մինչև 15 տարեկանների համար։ Նմանատիպ օրենքներ կամ նախագծեր կան նաև Ավստրիայում, Դանիայում, Հունաստանում, Ինդոնեզիայում, Թուրքիայում, Մալայզիայում, Նորվեգիայում եւ Լեհաստանում։ Շատ երկրներ նաև պահանջում են պարտադիր տարիքային ստուգումներ եւ ծնողական համաձայնություն։ ԱՄՆ-ում եւս սահմանափակումների ալիքը գնալով ուժեղանում է Յուտան, Արկանզասը, Տեքսասը եւ Ֆլորիդան արդեն ընդունել կամ քննարկում են օրենքներ, որոնք պահանջում են ծնողական թույլտվություն սոցիալական ցանցերից օգտվելու համար։ Կալիֆոռնիան, Նյու Յորքը, Օհայոն եւ մի շարք այլ նահանգներ նույնպես պատրաստվում են խստացնել վերահսկողությունը, սակայն շատ օրենքներ անմիջապես վիճարկվում են դատարաններում խոսքի ազատության եւ սահմանադրական իրավունքների հարցերով։ Այսօր աշխարհը կանգնած է բարդ ընտրության դիմաց։ Մի կողմից համացանցը դեռահասներին տալիս է կրթության, հաղորդակցության եւ ինքնաարտահայտման աննախադեպ հնարավորություններ, մյուս կողմից աճում են կախվածության, հոգեկան առողջության եւ տվյալների անվտանգության հետ կապված մտահոգությունները։ Եվ այսօր արդեն ակնհայտ է դեռահասների թվային ապագայի համար պայքարը դարձել է ժամանակակից աշխարհի ամենասուր եւ ամենակննարկվող հասարակական թեմաներից մեկը։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, եթե դեռ չեք հասցրել դիտել մեր նախորդ թողարկումը, ապա կարող եք անցնել հենց այս հղումով, իսկ մենք կսպասենք ձեր լայքերին եւ մեկնաբանություններին, կհանդիպենք վաղը ժամը 5-ին, հաջողություն։